Ապրանքը մարդկանց հասցնելու եւս մեկ տարբերակ կա, որը կատարվում է MLM բիզնեսի միջոցով։ Կա ցանցային ընկերություն եւ նա ունի փոխշահավետ առաջարկ այս մարդուն, ով ցանկանում է փող աշխատել։ Առաջարկը հետեւյալն է. այս մարդը կարող է միջնորդ հանդիսանալ ֆիրմայի եւ սպառողի միջեւ։ Նա օգտվում է ֆիրմայի պրոդուկտից, բավարարելով այն նույն պահանջները, ինչ որ բոլոր մարդիկ, եւ պատմում է այդ մասին մյուսներին՝ ցույց տալով ֆիրմայի տեղը, օրինակ՝ կայքը, եւ նրանք դառնում են առաջին ձեռք օգտվող, չեն վճարում տոկոսներ միջնորդներին, տնտեսում են իրենց գումարները։ Իսկ ֆիրման վճարում է իր գործընկերոջը նրա կատարած ինֆորմացիոն աշխատանքի շնորհիվ ստեղծած ապրանքաշրջանառության դիմաց։ Իսկ եթե այս օգտվողների մեջ լինեն մարդիկ, ովքեր եւս կցանկանան գումար աշխատել, ապա մեր գործընկերը նրանց կսովորեցնի նույնը, եւ նրանք եւս կարող են գումար վաստակել՝ դառնալով ֆիրմայի գործընկեր։ Իսկ նա, ով սովորեցնում է մյուսներին, ֆիրմայի կողմից ստանում է պարգեւավճարներ, պասիվ եկամուտ եւ ճամփորդություններ։ Հետևեք էջին եւ կիմանաք, թե ինչպես այս սիստեմայի միջոցով կարելի է վաստակել միլիոն դրամ եւ ավել եկամուտ։